Զանգեզուր TV-ի եթերում շաբաթվա ամփոփիչ լուրերի թողարկումն է, բարև ձեզ, տաղավարումն էլի Միրզախանյանն է։ Թողարկումը սկսենք ամփոփելով անցած շաբաթ սահմանին տիրող իրավիճակի մասին տեղեկատվությամբ։ Հունիսի 2-ից 8-ը ընկած ժամանակահատվածում Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 250 անգամ, հայ դիրքապահների ուղղությամբ տարբեր հրաձգային զինատեսակներից արձակելով ավելի քան 2500 գրակոց։ Բացի հրաձգային զինատեսակներից հունիսի 4-ին Պաշտպանության բանակի հյուսիսային հատվածում տեղակայված մարտական դիրքերի ուղղությամբ ադրբեջանական զինուժը կիրառել է նաև 60 մմ-անոց ականանետ 4 արկ և հան 17 տիպի ներնականետ 25 արկ։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը հակառակորդի սադրանքը լրացնելու համար դիմել են համապատասխան գործողությունների, շարունակելով վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Այս մասին տեղեկանում են Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարության պաշտոնական էջից։ Հունիսի 8-ը հերթական համապետական շաբաթօրյակի օր էր։ Մարզի համայնքներում տարբեր հիմնակ ձեռնարկությունների աշխատակիցներ, տնտեսվարողները, անհատներ դուրս էին եկել փողոցու բակ, մաքրելով իրենց շրջակայքը։ Շաբաթօրյակի շրջանակներում չնախատեսված վայրերում թափված աղբավայրեր են մաքրվել, աղբից ազատվել են լոգեր։ Կապանում նաև արձաներ են լվացվել, որի աշխատանքներին օժանդակել է մարզային փրկարարական վարչությունը։ Անտարամերձ բնակավայրերում վառելապայտի ձեռքբերման խնդրին մեկ անգամ չէ, որ անդրադարձել ենք։ 2019 թվականի հունվարից թափուկի տրամադրում չկա, վճարովի հատատեղերել չեն սահմանվել, մարդիկ իրենց կարիքները հոգալու համար հատումներ են կատարում, խախտման արձանագրություններ են կազմվում։ Անտարամերձ բնակավայրերի մարդկանց և անտարտնտեսության աշխատակիցների միջև հակասություն է ծագել, մանրամասները տեսանյութում։ Բնապահպանության նախարարությունը, խախտելով տեղեկատվության ազատության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 9-րդ հոդվածը, սահմանված ժամկետում չի պատասխանել Զանգեզուր հեռուստաընկերության գրավոր հարցմանը տեղեկատվություն ստանալու վերաբերյալ, որը ուղարկվել էր մայիսի 15-ին գերատեսչություն։ Խնդիրը դարձյալ առնչվում էր Կապան խոշորացված համայնքի կազմում ընդգրկված գյուղերի, մասնավորապես անտարամերձ բնակավայրերում վառելապայտի ձեռքբերմանը։ Բանն այն է, որ ծավ համայնքի բնակիչների օրակարգից դուրս չի գալիս վառելապայտի հարցը։ Հարակից լինելով արգելոցային տարածքին, որտեղ մուտք գործել է արգելվում է, գյուղացների իսկ խոսքով փակ ուղում են հայտնվել։ Շլամբավոյները դրել փակել են։ Հա։ Գասխալ երևույթ է։ Հա։ Մենք ասում ենք, մենք ինչ անենք, այս մոտիկ տարածքներում չկա։ Պետք է կանգուն ծառ կտրենք։ Այսինքն թաս ծառ պետք է կտրենք, որպեսզի մենք կարողանանք։ Իսկ թափուկը թափած անտառում, թող բաց են շլամբավոյները, մենք գնանք այդ թափուկը կտրտենք բերենք, ոչ վնաստանք, ոչ ծառ, ոչ մյուս։ Ինչ է եղել։ Ագելանոսի տարածքով մեր սեփականաշնորհը սողել է ճանապարհ գնում, չեն թույլատրում ոչ ոք ճանապարհից, չեն թույլատրում բացենք։ Ասում որ գնանք բացել, որտեղ թափած 400 փայտ եք, այդ փայտը դուք հավաքելու եք։ Եթե ճանապարհի մեջ էս փայտը պետք է հանեմ, թե չէ։ Ցայնն է լոթում արջի, այսօքան։ Չենք էլ կարողանում գնանք, մեր այդ սեփական շորը սողը հիմա դարձել ամայի դաշտ անտառներ։ Տարածքի սահմանները որ գծում են, վերել ենք մեր գերեզմանի կեսնել ենք հատուկ պահպանող տարը։ Առաջ քաշվող խոչընդոտները, որոնց բախվում են, մի քանիսն են։ Ասում են հստակ սահմանազատում չկա, որտեղ է սկսվում հատուկ պահպանող տարածքը, որտեղ հայանտարինը։ Ինչին է պետք ճշտելու, դա հայանտարի փողակի տարածք է, թե արգելոցային։ Եթե միևնույնն է, ծառ կտրելը արգելվում է։ Այստեղ հետաքրքրության իմ կարծիքով հիմնական իմաստը նա է, որ մեր մոտ ապօրինի հատված ծառի համար վնասի հաշվարկ կատարվում է եռապատիկով, արգելոցային գոտում հնգապատիկով։ Այսինքն այստեղ խնդիրը նախապատվությունը տալ, որտեղից հատում կատարել։ Վրթով մունքը ավելի ահագնացավ, երբ վերջերը ստուգանեցին երկու բնակչի։ Երբ որ արդեն սկսեցին 4 վառելապայտի վրա էլ ակտ գրել, դա մեզ ավելի շատ մեծ խիստ անհանգստություն պատճառեց, որովհետև արդեն այսինքն մեզ չեն թույլատրելու նույնիսկ 4 թափուկը վերել եւ որպես վառելապայտ եւ տնտեսական օգտագործման համար, եւ գյուղում ապրողները բոլորն էլ տարին 12 ամիս վառելապայտից օգտվում են։ Վաղը այդ 2000-ը հաստատ ես գյուղում չի մնալու։ Չի մնալ, ինքն իստինքյան, ինքը չգիտեմ, թե վերևից իրանց ծրագիր եթե որ գյուղերը գյուղաթափ են։ Ինչ վերաբերում է օրենքով նախատեսված 8 խորանարդ մետր փայտին, որ տրամադրվում է բնակիչներին կարիքները հոգալու համար, բավարար չէ, վստահեցնում են, նվազագույնը 20 խորանարդ մետր վառելապայտ են օգտագործում։ Օրինակ անկարգով տրվում է 8 կուբամետր, մնաց ասել գողանում բերում է։ Ով պլստած, պլստած, ով բռնումես այդ այլ։ Յուրաքանչյուր ընտանիք, նու մոտավորապես 25 30 մետր խորանարդ վառելապայտ է օգտագործում տարեկան, քանի որ ապրելով գյուղում
չունենալով բնական գազ, էլեկտրոէներգիան էլ թանկ է։ Ասում են նախարարության սխալ աշխատանքի արդյունքում տուժում են, խնդիրը կարգավորելու իրենց տարբերակներն են առաջարկում։ Այսօր բան արգելոց տարածք, ամեն մի տարածքում ունեն պահաբաժիններ, ըստ պահաբաժին, ամեն պահաբաժինում կա մեկ աշխատող։ Այդ իրանց պարտավորն են, իրանք ընդեղ բանանեն, իրանց աշխատողին դնեն, խոսք ունենք ասենք էսիս պահաբաժնում, են տարածքից մի 5-6 ընտանի գնա, ինք իրան աշխատող ընդեղ լի, ես գնամ, այդ թափուկը հավաքեմ, եթե ես թաց կտրեմ, այդ թացի համար թողնից մեղադրեմ։ Ամեն մի պահաբաժնի աշխատող իր պահաբաժնում կարնի, գյուղացին գնա իրան թափուկը հավաքի բերեմ։ Հայանտարբ ՊՕԱԿ-ի Կապանի անտարտնտեսությունը խստի վարքելել է գյուղացների մուտքը անտառ, հիմնավորումը մեկն է։ Իրենց լիազորությունը անտառի պահպանությունն է։ Անտառամերձ բնակավայրերի մարդկանց եւ անտարտնտեսության միջև էլ հակասություն է ծայրահեղել։ Իրականությունը սա է, որ Հայանտարբ ՊՕԱԿ-ի Կապանի անտարտնտեսություն մասնաճյուղը այս պահին ոչ վաճառքի եւ ոչ էլ թափուկի հավաքման կտրոն չի տրամադրում։ Այսինքն այս պահին անտառում որևէ գործունեություն վարելափայտ հայթայթելու համար անօրինական։ Մայիսի 15-ի դրությամբ արդեն մասնաճյուղը ապօրինի հատված 203 ծառի դեպք է արձանագրել։ Հաշվարկները կատարվում են ըստ ծառի տեսակի ու տրամաչափի։ 200 000 դրամի սահմանից անցնելու դեպքում կատարողը քրեական պատասխանատվության է ենթարկվում։ Նոր օրինական նախաձեռնությունը, որը կառավարության վերջին նիստում որպես օրինագիծ հաստատվեց, էլ ավելի են խստացվում այդ պայմանները։ Վարչական պատասխանատվության բեռն է մեծանում, հազարապատիկ 2000 պատիկ աշխատավարձի, որը այս դեպքում հազարով է հաշվում, 1 միլիոն 2 միլիոն դրամի մասին է խոսքը։ Փորձենք հաշվարկել ծավ համայնքի բնակիչների վարելապայտի տարեկան իրական պահանջարկը։ Մոտ 100 տնտեսություն ունի գյուղը, յուրաքանչյուրը նվազագույնը 20 խորանարդ մետր վարելապայտ է օգտագործում տարեկան։ Այդ թվերը բազմապատկելով ստանում են 2000 խորանարդ մետր։ Մինչդեռ նախկինում տրամադրվող 8 խորանարդ մետր թափուկը նույն թվով բազմապատկելով ստանում ենք 800 խորանարդ մետր։ Ինչ խոսք, անհամեմատելի թվեր են։ Ստացվում է մի կողմից շրջակա միջավայրն ենք պահպանում բնակչին ստիպելով դառնալ օրինախաղ, մյուս կողմից պետությունը չի ապահովում անհրաժեշտ պայմաններ։ Համակարգային այս խնդիրը նաև օրենսդրական կարգավորում է պահանջում և հստակ այլընտրանքային ծրագրերի կարիք կա։ Եթե ոչ վարելապայտի, ապա էներգիայի այլ աղբյուրների տեսքով։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը հերթական նվերը մատուցեց Կապանի համայնքապետարանին, կոմունալ ծառայությունը համալրվեց նոր աղբատար մեքենայով։ Սոցիալական խնդիրները մեղմացնել, իսկ բնապահպանական ռիսկերը նվազագույնի հասցնել։ Սա Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի որդեգրած քաղաքականությունն է։ Ընկերությունը հերթական նախաձեռնությամբ հանդես եկավ Կապանի համայնքապետարանին աղբատար մեքենա նվիրելով։ Կապանը և Հարակից համայնքները շարունակում են մնալ մեր ղեկավարության ուշադրության կենտրոնում։ Կամազ Մագնիշի աղբատար մեքենան, որը ձեռք է բերվել Զանգեզուրի բրինձամոլիբդենային կոմբինատի կողմից, մեր սոցիալական պատասխանատվության ծրագրերի շրջանակներում։ Սա նաև մեր շարունակական համագործակցության շրջանակներում է Ղափանի համայնքապետարանի հետ։ Մենք վստահ ենք, որ մեքենան զգալի օրեն կթեթևացնի քաղաքի կոմունալ տնտեսության առօրյա հոգսը։ Ընկերության բնապահպանության բաժնի պետի խոսքով Կամազը ժամանակակից է։ Նպաստելու է, որ աղբահանության ծավալը իրականացվի սահմանված ժամանակահատվածում։ Բացի այդ, հնարավորություն կտա ճիշտ և արագ կազմակերպելու աղբի տեսակավորումը։ Այն լուծում է մի շարք հարցեր, մասնավորապես կարելի է նշել աղբահանության կազմակերպում սանիտարահիգենիկ նորմերի պահանջներին համապատասխան, տհաճ հոտի տարածման կանխում, բացական վիզուալ ազդեցության նվազեցում և իհարկե այս ամենը նպաստում է, որպեսզի աջակցում է, որպեսզի համայնքում ձևավորվի էկոմշակույթ։ Կապան համայնքի ղեկավար Գևորգ Փարսյանը շեշտում է, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը մշտապես աջակցում է համայնքին, այս անգամ էլ ավանդույթը չի խախտել։ Համայնքը մեքենայի անհրաժեշտությունը զգում էր։ Աղբատար մեքենա ունենք 2 զիլ մագնիշի, 1 մազ մագնիշի ավտոմեքենա, բայց դրանք բավարար չեն, որ մենք կարողանանք Կապան համայնքում ամբողջովին աղբահանություն կազմակերպել։ Մենք հասնում ենք այդ մեքենաներով աղբահանություն կազմակերպել միայն քաղաքում, բայց համայնք ասելով մենք հասկանում ենք նաև գյուղերը։ Նոր մեքենաները մեզ հնարավորություն կտան, որ մենք աղբահանություն կազմակերպել նաև գյուղերում։
Զանգեզորի պղնձամոլիբդենային կոմբինատի եւ Կապանի համայնքապետրանի համագործակցությունը սրանով չի սահմանափակվում։ Մենք ինչպես եք խոստացել էինք, շատ շուտով կվերսկսենք Հապանի մշակույթի պալատի վերականգնման աշխատանքները։ Նախագիծը արդեն իսկ պատրաստ է եւ համաձայնեցված է, այնպես որ շատ շուտով վկա կլինեք այդ աշխատանքների մեկնարկին եւս։ Իսկ Չարատ Կապան Փակբաշնետիրական ընկերության եւ Կապանի համայնքապետարանի միջև համագործակցության ուշագիր ստորագրվեց, որով ընկերությունը իր ուսերին վերցրեց Կապանի լեռնագործների 16 հասցեում կառուցվող նախադպրոցական ուսումնական հաստատության շինաշխատանքների ֆինանսավորումը նախատեսվում է տրամադրել 100 միլիոն դրամ։ Համագործակցություն հանուն համայնքի բարեկեցության։ Հենց այս կարգախոսով համայնքապետարանը Չարատ Կապան Փակբաշնետիրական ընկերության հետ մշտապես ծրագրերով ու նախաձեռնություններով է հանդես գալիս։ Այսօր էր սոցիալ-տնտեսական համագործակցության շրջանակում համաձայնագիր կնքեցին, որով ընկերությունը ստանձնում է լեռնագործների 16 հասցեում կառուցվող նախադպրոցական ուսումնական հաստատության շինաշխատանքների հովանավորությունը։ Վարչական տնօրենի պաշտոնակատար Էդգար Հովանիսյանի խոսքով ընդհանուր բյուջեն կազմում է 100 միլիոն դրամ։ Այս տարի կտրամադրվի 70-ը, իսկ հաջորդ տարի 30 միլիոնը։ Այս ծրագրի շրջանակներում, խոսքը գնում է մանկապարտեզի վերակառուցման ծրագրի շրջանակներում, արդեն Կապանի կոմբինատը առիթ է ունեցել եւս մասնակցություն ունենալ եւ եւս որոշակի գումար տրամադրվել է հենց աշխատանքների սկզբնական փուլում։ Տվյալ պահին խոսք է գնում ֆինանսական աջակցության մասին, որպեսզի համայնքը ունենա եւս մեկ նոր մանկապարտեզ, քանի որ մենք բոլորս կապանցիներս գիտենք, որ հատկապես այդ թաղամասում տվյալ պահին գործող մանկապարտեզ չկա եւ իմ ունեցած տվյալներով արդյունքում համայնքը ունենալու է 150 երեխայի համար նախատեսված մանկապարտեզ։ Համայնքի ղեկավար Գևորգ Փարսյանն ասում է, նախադպրոցական ուսումնական հաստատությունները տեսադաշտում պահելը կարևոր է, խնդիրները ոլորտում հրատապ են։ Բոլոր մանկապարտեզներում մեծ քանակությամբ հերթագրված երեխաներ կան, որոնց չեն կարողանում տեղավորել, քանի որ կա կանոնակարգված քանակ երեխաների, որոնք որ պետք է ամեն խումբը լրացվածնի կոնկրետ քանակով, դրանից ավել չեն կարողանում ընդունել։ Եվ այդ խնդրից ելնելով այսօր արդեն օրհասական է դառել նոր մանկապարտեզ ունենալը։ Համագործակցությունը որոշակի պատմություն ունի, հեռանկարներն էլ տեսանելի են։ Կորնիձորում խոզերի մեծածավալ անկման պատճառը դեռևս հայտնի չէ, փորձաքննության արդյունքները պարզ կլինեն երկու շաբթի։ Ով պետք է ժամանակին զբաղվեր այս հարցով։ Բնակիչը համայնքային իշխանությանն է մեղադրում, համայնքային իշխանությունն էլ բնակչին։ Մանրամասները տեսանյութում։ Անկած խոզերի հերթական գլխաքանակը դեռ չէին հասցրել հողով ծածկել։ Բռնկված վիրուսի պատճառով Կորնիձոր համայնքի Արշակ Կարապետյանին պատկանող ֆերմայում հունիսի 6-ի առավոտյան ևս նոր դեպքեր արձանագրվեցին։ Կես ծերով, կեսը տրակտորով լրիվ թաղել, մեծ փոճուր, միամսեկան, մեծ մերուններ հերի վիճակում, որը սատկած էր, որը սաղ էր։ Վերիքները լցեք ստեղ, հողնը լցեք վրա։ Դապդատարկ գոմեր մինչդեռ ընդամենը օրեր առաջ խոզաբույծ Արշակ Կարապետյանը մոտ 400 տարբեր սեռահասակի կենդանի էր այստեղ պահում։ Մայիսի 21-ից նկատել ենք, որ ասենք անասնագոմերում ինչ-որ կորուստներ են ունենում, էլի խոզերի անկում է կատարվում, բայց սկզնական շրջանում եւ ասենք անասնաբույժների կարծիքով մտածում ենք, որ երևի թե ցունդային թունավորում է։ Անասնաբույժը նույնիսկ դիմել է համայնքի ներկայացուցիչին եւ ներկայացրել է, որ Արշակ Կարապետյանը, որը գրանցված փաստացի ունի հունվարի դրությամբ 210-ից ավել գլուխ խոզեր, որոնք արդեն հասնում են 400-450 ունի, անկում են ապրում։ Ասենք այդ խոզերը չգիտեն թե ինչ է կատարում հետը։ Նրանք լսել են սա, բայց ոչ մի բան չեն արել, ոչ մի ձևով։ Ողջ մնացածների թիվը այժմ չի գերազանցում 36-ը, ընդ որում 10-20 օրական գոճիներ են, որոնց առողջական վիճակը նույնպես կասկածի տակ է։ Արշակ Կարապետյանի կինն ասում է, համայնքի ներկայացուցիչները ականջի հետև են գցել իրենց խնդիրը ու ժամանակին չեն զբաղվել։ Կամ մեկը որ գասի եկել է, ով կարա ասի այդքանը։ Ընդամեն ամսի 3-ի դրությամբ կարան ասեն, որ համեկ ինչ-որ բան են քարել, բա մինչև ամսի 3-ը 60,000 վար կտանեմ, լցնեմ հորը,
Դամ ինչ էլ ունեմ, չունեմ, վաճառեմ երկու անչափահաս երեխանել, այնտեղ տեսնեմ ով է ինչ որ մի բան, ինչ պիտի պլանավորեմ։ Ես էլ թողեմ գնամ արտասահման, այս մնացած վերջի վարկերն էլ հետո եմ վերցրել։ Եվ ոչ միայն վարկ եմ վերցրել, անհատներից, քրոջս եմ խնդրել, ինքը իրա եղբոր միջոցով, եկել են, հովանավոր են կաղնել, չգիտեմ ինչա, ինչպես է ձևակերպել են վարկը, ստացել ենք, այնքան որ հիմա էլ ինչ էլ բան արե վարկերից որոշակի, որպիսի տոկոսները շատ չլինեն, մուծել, մնացել դա փուդատար կանգնած։ Բնակավայրի վարչական ղեկավարն էլ ասում է, այն որ ֆերմայում կենդանիները սատկում են, իրենք իմացել են հունիսի 2-ին։ 10 օր արշակը դիմել է, ասել է, որ եղել է։ 10 օր էլ ու՞մ դիմել։ Որ ամսի 2-ին նոր ձեզ ա դիմել։ Այսօր ամսի քանի՞ն է։ Այսօր ամսի 6-ն է։ Ինձ ամսի 2-ին դիմել։ 2-ին ձեզ ա դիմել, բայց անասնաբույժը արդեն տեղյակ ա պահել։ Անասնաբույժ թող ինձ տեղյակ պահեր։ Խնդրեմ, դես ի՞նչ լավակ տա։ Կարաս փիչատ ամսի 3-ին մեզ տեղյակ են պահել, 210-ից խոզերի էս քանի կարդացեք, հայերեն ա տար մաքուր գրական հայերենով գրված է։ Մեզ տեղյակ են պահել, նոր եկել եք, այն մնացածից էլ տեղյակ չեն։ Բայց Խաչատրյան Արկադիա ին որտեղ եք փայել։ Ինչի՞ չի ասում։ Հովա տեղի եք փա։ Անասնաբույժը։ Դու կան չկա տեսնա տեղի եք փա։ 28-ին ա աղել կամ 27-ին ա աղել, ես չեմ մանում։ Այդ ժամանակ ասեին, միևնույնն ա։ Ինչ էի անելու։ Ինչ որ հիմա եք անում։ Այդ ախտանիշ նույթը էլի պահանջելու եք, բերելու են դեղ լսնեին, մեկ էլ համապատասխան մարմիններին եք տեղյակ փայլում։ Որտեղից է տարածվել վարակը գյուղացիները մի քանի վարկածներ են առաջ քաշում։ Ասում են իրենց համայնքի տարածքով անասուններ են տեղափոխում ազատագրված տարածքներից։ Նաև ենթադրում են դեռևս մարտին ֆերմայի հարակի ծաղպանոցում սատկած կենդանի են նկատել։ Ինչ եք տեսել։ Խոզ։ Էն է տանեմ տղնը, դու ինձ մի նկարի չտեսալ անդեղ։ Էն լոպի մեջին ժանդախտել կինգի։ Հələ խոլերիա էլ կինգի։ Խոզը նուրբ կենդանի է, ցանկացած բանից կարող է վարակվի։ Իմս հպաս թողաշտի, բայց իմն էլ ավարակտը, ոտև ես տաղապտունում ենք ապ, ես էլ եմ վարակակրի։ Խոզերի անկում միայն այս ֆերմայում չի եղել, այլ գյուղացիներ էլ են տուժել, բայց նրանք 1-2 գլուխ են կորցրել։ Գյուղի թրշմունների մեծ մասը աշունը վարակից ոչինչ ասվալ է։ Հիմա նորից գարունն է այդ վիրուսը տարածված ու հա միջոցառումներ անում են, բայց գիտես պետք է իմանան ինչ վարակ է, որ մարդիկ դրա դեմը կարան առնեն։ Մնացել է տակ տուածնի, ինչ անեք։ Կերը տուալետ ուտուցրալ, բարը արդյոք երոնեք տարած սաղ թավը։ Խոշորացված տեղամանքի ղեկավար Ներսես Շադունցը պնդում է, հունիսի 2-ին են իրենց տեղյակ պահել դեպքի մասին, անհապաղ ձեռնարկել են իրենցից կախված հնարավոր բոլոր միջոցառումները։ Ինչպես տեսնում եք, ախտանիշ գորգը սարկվել է, ես չեմ հասկանում, համայնքապետարան ուրիշ էլ ինչ պետք է։ Մենք դիմել ենք վերևների, վերևներում սկի ախտանիշ նյութ էլ չկա այսօր։ Ախտանիշ նյութը հիմա ստեղից ներից ճարել ենք, բերել ենք։ Փորձանմուշները գնացել է, հասել է Երևան, լաբորատորիայում է հիմա։ Պաստերելիոզ և կլասիկ ժանտախտ հիվանդությունների դեմ են ֆերմայի խոզերը պատվաստվել, ասում է Համլետ Մնացականյանը, ով վստահեցրեց, որ համայնքի անասնաբուժի հետ մշտապես մասնակցել է գործընթացին, որ արշակին պատկանող խոզերը սատկում են, ինքը իմացել է մայիսի վերջին։ Այդ դեպքը եղել է մայիսի վերջերին, թե 28 կլինի 29-30 ամսաթիվը ստու ես չեմ շեշտում ու չեմ կարա շեշտեմ, բայց ներկա եմ եղել, տեսել եմ անկումներ, տեսել եմ անկած խոզեր, շատ են եղել, թե ինչ հիվանդություն է, որոնք այսքան տարիներ դեռ չեք հանդիպել։ Առայժմ չեն կարող միանշանակ պնդել, որ խոզերը սատկել են աֆրիկյան ժանտախտից, անալիզների պատասխանները դեռ չկան։ Սննդամթերքի անվտանգության պետական ծառայության մարզային կենտրոնի պետը նշում է. Կատարվում է մանրավանական և վիրուսային հիվանդությունների հետ կապված ինֆեկցիոն հիվանդությունների պատասխան, 2-7 օր մենք ունենում ենք պատասխան։ Մանրավանական հիվանդությունների դեպքում մենք ունենում ենք 72 ժամը, իսկ վիրուսայինի դեպքում ամենակիչը 7-8 օրվա պահակ մենք ունենում ենք պատասխան աշխատանքային օրինակ։ Որոնք պետք է լինեն այդ հետագա ընթացակարգը։ Հետագա մենք չգիտենք ինչ կարող է լինի, որ համապատասխան ընթացակարգ դիմադրել ներկայացնեմ։ Ես որ կնի այս ժամանակ արդեն կարձականքին։ Իր հերթին Արթուր Խաչատրյանը շեշտում է, ֆերմերը թույլ է տվել խախտում։ Ինչները ինչ որ առաջացել է, ազատ պահվածքի արդյունքում է։ Իրանք պահում են մաս պահվածքով, ազատ պահվածքով չի կարելի։ Ազատ պահվածքով ասմանդեր մենք չենք պատկերացնում, որ կարող անման բան ունենալ, ասենք վախճան, թե աֆրիկյան ժամբրախտի, թե մյուս հիվանդությունների դեպքում մեխանիկական դարաձողները շատ են անտառում, որից կարող է լինի խնդիրներ։ Մինչ այժմ գյուղատնտեսական կենդանիների ապահովագրություն Հայաստանում չի իրականացվում, որը կերաշխավոր էր գյուղացու նման ֆորս-մաժորային իրավիճակներում, իսկ վերջին 7-8 տարվա ընթացքում հիվանդություններից կենդանիների գլխաքանակի անկումի դեպքում կառավարության կողմից ֆերմերը չի փոխհատուցվել։
Սյունիքի մարզի 4 քաղաքների 120 շրջանավարտներ մասնակցեցին հայոց լեզու և գրականություն առարկայի միասնական քննությանը։ Արդյոք հաղթահարելի էին քննական թեստերը, ապագա ուսանողների հետ զրուցել է Անի Գրիգորյանը։ Զինված գիտելիքով, սև գելային գրիչով և խաչակնքելով, այսօր Կապանի թիվ 6 հիմնական դպրոցի քննական կենտրոնում Մարզկենտրոնի, Քաջարանի, Մեղրի և Ագարակի 120 շրջանավարտներ քննություն հանձնեցին հայոց լեզու և հայ գրականություն առարկայից։ Մարտական էին տրամադրված ոչ միայն դիմորդները, այլև ծնողները։ Մտնոլորտը շատ լավ է, շատ լավ, բոլորին հաջողություն, այո, մնում է իրոք սովորեն։ Պրոֆեսիոնալ մասնագետներ դուրս գան բուհից։ Սպասելիքները լսելով իրանց, որ ծանոթ շտեմարանը իրանց սովորացնա, երևի դրականի ենք սպասում, որովհետև բոլոր ասենք տեղեկացված են այդ դուրս հարցեր չի լինելու, տենց ենք լսել։ 21-րդ դարի, մեր եպակալին ես երեխաներ շատ թեթի, մենք ավելի շատ ենք լարվում, չեմ իրանք, որ ասում եմ ասենք աղջկաս լավ լինելու ու շատ տպավորված իրանք մտել են, տրամադրությունն էլ բարձր։ Ծնողները համոզված են, որ առանց անհատական պարապմունքների անհնար է բարձր արդյունք գրանցել։ 3 ժամ անց իրար հաջորդելով դուրս են գալիս դիմորդները, հոգնած և փոքրինչ անհանգիստ, քննարկում են հարցաշարը։ Թեստը ինչպես միշտ պարունակում էր և դժվարություններ, և իրահեշտությունները, ընդհանուր հսկողությունը նորմալ էր, ճիշտ է, մի քանի օգի տենց իրանց ճիշտ չէին պահում, արտագրողները ինչպես միշտ արտագրում են, ժամանակի առումով լիարժեք 3 ժամը բավարար է և գրելու, և մտածելու, և ստուգելու, և ձևաթուղթ անցկացնելու համար։ Ճիշտ ասած, սպասվածից բարդ էր, եթե անկեղծ վերջին 3 ամիսներին եմ պատրաստվել ու դիմորդ չեմ, ոսկի մեդալի քնության փոխարեն միասնականի ատարբերակի քնություն եմ տալիս, շատ լավ էր հաստատված կարգ ու կանոնը ու ինձ թվում է կար բոլոր պայմանները լավագույնս դրսևորվելու համար։ Կապանի քննական կենտրոնի ղեկավար Գյուլնարա Փալիկյանը նշում է, որ դիմորդների թիվը նախորդ տարվա համեմատ ավելացել է։ Պետք էր մասնակցել 120 դիմորդ, բացակայությունին 120-ն էլ ներկա էին, քննությունը սկսել ենք 9:30 ճիշտ ժամանակին, ավարտել ենք 12:30, քննության ընթացքում ոչ մի արտարոց դեպք, ոչ մի վատացողը դիմորդ չի եղել, նորմալ անցել է ընթացքը։ Սահմանված կարգով դիմորդները իրավունք ստացան քննասենյակից դուրս հանելու քննական թերթիկի պատճենը ժամեր հետո համացանցում տեղադրվելիք պատասխանների հետ համեմատելու համար։ Պաշտոնական պատասխանները կհրապարակվեն քննությունից 5 օր անց։ Աշխարում կա օձերի 2700 տեսակ, որոնցից թունավորեն համարվում 450-ը։ Սյունիքի տարածաշրջանում առավել հաճախ հանդիպում են Գյուրզան և Իժը։ Ինչ անել, երբ հայտնվել ես օձին դեմ հանդիման և ինչպես ցուցաբերել առաջին օգնություն։ Անի Գրիգորյանն է պատմում։ Հայաստանը հարուստ է օձատեսակներով, քանակը հասնում է 22-ի, որոնցից 4-ը թունավոր են՝ անդերկովկասյան Գյուրզան, հայկական կովկասյան և տափաստանային Իժերը։ Ջերմաստիճանի բարձրացման պայմանավորված սկսում է թունավոր սողունների ակտիվության շրջանը։ Անցած տարվա համեմատ մարզային փրկարարական վարչությունում ահազանգերի թիվն ավելացել է։ Ահազանգերը օձերի հետ կապված կենցաղային կանչեր, այսինքն բավականին ակտիվանում մայիս ամսին։ Զանգերը մեծ մասը մենք ստանում ենք հիմնականում Կապան և Մեղրի քաղաքներից, կապված լեռնային և մեր պայմանների հետ, քանի որ ավելի շոգ են լինում, քան Սիսիան և Գորիս տարածաշրջանները։ Փրկարարները հորդորում են պահպանել զգոնությունը և ահազանգել միայն այն դեպքերում, երբ օձը գտնվում է փակ տարածքում։ Ունենք հատուկ պատրաստված տեղաներ, որոնք հատուկ գործակալությամբ բռնին օձերին և տեղափոխում անվտանգ տարածք։ Ասեմ, որ մայիս հունիս ամիսներին գրանցվել է մայիս ամսվա ընթացքում 10 դեպք, հունիս ամսին 2 դեպք, բայց դրանով չեն սահմանափակվում, որովհետև փորձը ցույց է տալիս, որ ահազանգեր դեռ կստանանք։ Հերթական ահազանգը ստացվեց Կապանի Բաղաբեր թաղամասից։ Թունավոր սողունը հասել էր բնակելի շենքի 8-րդ հարկ։ Այդ պահը ես տեսա, որ օձը հենց անցել է։ Միշտ էլ լինում է այդպես, ես չեմ տեսել, բայց հենց հացը հարկեր ու բանում անցյալներում միշտ ասում էին, որ օձ կա։ Սակայն տեղ հասած փրկարարներին այս անգամ չհաջողվեց որսալ օձին, սողունը թաքնվել էր պատի ճեղքում։ Քայթոցից տուժածի համար խիստ կարևոր է առաջին օգնությունը։ Անհրաժեշտ է նաև կարողանալ տարբերակել, թե ինչ տեսակի է եղել խայթող օձը։ Կծած տեղում լինում է 2 հազվագյուտ, 1 ծակած արյունազեղումով վերք, որովհետև թունավոր օձը կծում է թունավոր ատամով, ոչ թունավոր օձերը չունեն թունավոր ատամներ, հետաբաս ծակած վերք տվյալ հատվածի վրա չի լինում։ Տարբերակելուց հետո շատ մեծ սխալներ են գործում, լարաններ են դնում, կապում են, կտրվածքներ են անում, չի կարելի։ Պետք է ընդամենը, եթե վերջույթից է կծել, վերջույթը անշարժացնել,
սառույց դնել, մեծ քանակությամբ հեղուկ խմացնել ու տեղափոխել հիվանդանոց։ Տուժածին կներարկվի հակաթույն, որը մշտապես առկա է բժշկական կենտրոնում։ Առաջին օգնությունը ցուցաբերելիս անհրաժեշտ է բժշկական ներարկիչի մխոցը հետ քաշել, կտրել վերին հատվածը, տեղադրել այն վերքի վրա և վակուում առաջացնելով մխոցը հետ քաշել։ Թույնի կաթիլները հետ են քաշում հյուսվածքից այն ծակած անցքով։ Հետևաբար թույնը ինչքան քիչ լինի օրգանիզմում, այնքան հեշտ կլինի հիվանդին բուժել։ Բժիշկը նաև նշեց, որ այս տարի դեռ տուժածներ չեն եղել։ Գրանցվել է կարիճի խայթոցի 1 դեպ, տուժածին ցուցաբերվել է անհրաժեշտ օգնություն։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, որպես զարգացող երկիր, մեր հանրապետությանը տրամադրել է անվճար ամերիկյան գարդասիլ պատվաստանյութը։ Պատվաստանյութի մասին հնչող կարծիքները իրարամերժ են։ Ի վերջո, ինչպես է ընթանում պատվաստման գործընթացը Կապանում, մանրամասները տեսանյութում։ Գարդասիլ պատվաստանյութի թեման դարձյալ բարձրաձայնվել է ազգային ժողովի ամբիոնից։ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Տիգրան Ուրիխանյանը մայիսի 29-ին կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ դիմելով առողջապահության նախարար Արսեն Թորոսյանին խնդրել է սպարիչ պատասխան տալ պատվաստանյութի հետ կապված մի քանի հարցերի, որոնք ուզում են ոչ միայն իրեն, այլև հարյուրավոր քաղաքացիների։ Վերջը ինչ է լինելու։ Պատվաստանյութը շրջանառության մեջ դրված է, դրվում է, դրվելու է, թե ոչ, այն վնասակար է, թե օգտակար է, ինչ սպասել դրանից, իրապես դա փորձարկում է մեր պետության և մեր ժողովրդի նկատմամբ, դա պատուհասը մեր գլխին կախված, թե ինչ։ Միանշանակ օգտակար է և չկա որևէ գիտական ապացույց որևէ երկրում, որ այն վնասակար է։ Հետևաբար այդ հարցը ունի միանշանակ պատասխան, այն օգտակար է և փրկում է հազարավոր կյանքեր, կոնկրետ մեր դեպքում տարիներ անց կփրկի առնվազն տարեկան 120 կյանք։ Հաջորդ հարցը, փորձարկում է թե ոչ, իհարկե ոչ, քանի որ բոլոր պատվաստանյութերը մինչև ներդրվել են ասում են 17 տարիների փորձարկումներ։ Նախարարի դրական ու լավատեսական կարծիքին հակառակ կապանցների շրջանում պատվաստանյութը շարունակվում է մերժվել։ Շրջանառության մեջ դրված գարդասիլ պատվաստանյութով այսօրվա դրությամբ մարզկենտրոնը պատվաստվել է ընդամենը 6 մարդ, մինչդեռ պլանավորված էր 200-ը։ 2 հոգի էլ այս տարի պատվաստվեցին, բայց Սյունիքում բավականին շատ, ասենք Սյունակ Սիսիանում շատ պատվաստումներ են գնացել, Գորիսում կան պատվաստվածներ։ Եթե մենք գարդասիլով պատվաստենք, մենք այդ մարդկանց մոտ վերացնում են գործունուկները, սրական գործունուկները, մաշկային գործունուկները, որոնք պապիլոմայով են առաջացնում։ Նաև Այլանդի պարանոցի քաղցկեղը։ Մասնագետն ասում է, գարդասիլի դեմ հակակարողջությունը նաև այլ հետևանքներ ունեցավ։ Կապանում իջավ բոլոր պատվաստումները, մարդիկ ոչ միայն անվստահություն ձեռք բերեցին գարդասիլի, այլ նաև ուրիշ պատվաստումների հանդեպ, բայց աստիճանաբար դա հարթվեց։ Երևի միջազգային փորձը մարդկանց այդքան էլ վստահելի չէր և այսպես մի քիչ առաջացավ անվստահություն այս պատվաստանյութի հանդեպ, բայց իրոք հրաշալի պատվաստանյութ է։ Առողջապահության նախարարը 2019 թվականի հունվարի 29-ին ստորագրել է մի հրաման, ըստ որի գարդասիլ 4 պատվաստանյութը պետք է կիրառվի 14-ից 45 տարեկան անձանց շրջանում, ընդ որում տարիքային շեմի բարձրացման հետ մեկտեղ նշվում է, որ արդեն կարող են պատվաստվել նաև տղաները։ Ի վերջո տղաներն են պատճառը։ Մենք ինչու Հայաստանում անհրաժեշտություն առաջացավ, որովհետև մենք ունենք տղաներ, որոնք գտնում են արտերկրում, չէ՞, վերջապես այդ սեռական հարաբերության ժամանակ եւ մաշկային սրտկապի շնորհիվ է, որ պապիլոմա վիրուսը մարդիկ վերցնում են, չէ՞, վարակում են այդ վիրուսով, ուստի տղաներին մենք աշխատեցինք, որ ինչքան էլ աղջիկները այդ պատվաստանյութով պատվաստում ստանան, պետք է անպայման տղաները լինեն ստերը։ Երկրներ կան, ունակ Իսրայելը, իրանց հետ պատվաստում են նաև տղաներին, 13 այդ տարիքի ինչքան աղջիկներ, այնքան էլ տղաներն են պատվաստում, եթե ճիշտ է։ Հայաստանի Հանրապետությունում գարդասիլ 4 պատվաստանյութի կիրառման ծրագրի կապակցությամբ իր մտահոգությունն է հայտնում Հայկական առողջապահական ազգային խորհուրդ քաղաքացիական հասարակական կազմակերպությունների կոալիցիան։ Գարդասիլը 2017 թվականից սկսել են կիրառել Հայաստանի Հանրապետությունում ու շատ տարօրինակ եւ հետաքրքիր զուգադիկությամբ հենց նույն 2017 թվականից թարգել են այդ պատվաստանյութը վաճառել Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Հայաստանի Հանրապետությունում կիրառվող գարդասիլը գրանցված չէ Հայաստանի Հանրապետությունում, այսինքն մենք ունենք գրանցված գարդասիլ, որի ինստրուկցիան որ կախված է Farm AM կայքում, սակայն այն գարդասիլը, որը կիրառվում է, որը ներարկում են փաստացի մեր բնակիչներին,
հանդիսանում է չգրանցված դեղորայք, չգրանցված դեղի ստավոցման կանոնակարգը մեզ հուշում է հետևյալը, որ դա միայն և միայն պետք է կիրառվի ըստ ներդի ֆերտիկի ծուցումների։ Բացի վերնշված մտահոգություններից կոալիցիայի նախագահն առանձնացնում է տարիքային շեմի բարձրացման հետ կապված խնդիրը։ Տարիքի բարձրացումը հիմնավորված չէ որևէ գիտական փաստով, հիմնավորված չէ որևէ հետազոտությամբ։ Ներդի ֆերտիկում նշված է 5-26 տարեկան մարդկանց համար։ Կոալիցիայի նախագահ Գևորգ Գրիգորյանը նաև ընդգծում է. Հիմա շատ լուրջ մանիպուլյատիվ արտահայտություններ են հնչում, որ մենք բոլոր պատվաստումներին ենք դեմ, ինչը այդպես չէ, պատվաստումները կյանքեր են փրկում և պատվաստումները շատ կարևոր են։ Կապանի երկրագիտական թանգարանում տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Դանիել երաժիշտի Կիսանդրու բացման հանդիսավոր արարողությունը։ Ներկաները հնարավորություն ունեցան ծանոթանալու արվեստագետի կյանքի որոշ դրվագներին, զրուցելու նրա հետ։ Միջոցառմանը ներկա եղել նաև Անուշ Միրզոյանը։ Կապանի երկրագիտական թանգարանը կրկին մարդաշատ էր, հերթական անգամ համախմբել էր արվեստասեր մարդկանց։ Այս անգամ առիթը արվեստի վաստակավոր գործիչ, ջութակահար, դիրիժոր Դանիել երաժիշտի Կիսանդրու բացումն էր։ Ցերեկույթը կազմակերպել էր թանգարանի տնօրեն Գրիշա Սմբատյանը, ում խոսքով Կիսանդրին ունենալու ցանկություն այլ թանգարաններ ևս ունեին, բայց անարվեստագետի կամքով երկրագիտականում է տեղադրվել։ Մեր օրերում բոլորը խոսում են Դանիել երաժիշտի մասին, նրա ստեղծագործական աշխատանքի, նրա ավանդի մասին, բայց շատ հաճախ չգիտեն ով են նա, արմատներով որտեղից են։ Ճիշտ ասած, որպես թանգարան, որպես պատմության ուսուցիչ, պատմությամբ զբաղվող, մտածել եմ, իսկ ինչու մեր հայրենակիցները, կապանցիները մոտիկից չշփվեն, չծանոթանան ու չհասկանան այդ իրականում մեծ մարդուն։ Մենք բոլորս դաստիարակության կարիք ունենք, իսկ դաստիարակությունը գուցե նախ եւ առաջ արվեստի միջոցով է։ Ծննդով կապանցի Գրիգոր Դանելյանը Հայաստանում առաջինն է, ով նվագել է բլոկֆլեյտա, զբաղվել է դիրիժորական արվեստով, Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի պրոֆեսոր է։ Երաժշտությունը նրա համար երկու առաքելություն ունի՝ փառաբանել առաջին, նպաստել մարդկային հոգու փրկությանը։ Իմ կյանքի իմաստն է ազգային հողի վրա երաժշտությունը, ինչպես Կոմիտասը ասել է, ամենեն մաքուր հայելին է ցեղին։ Ես ուզում եմ հայելու մեջ ինձ տեսնեմ և հայելին իմ մեջ արտացոլվի, և դա երկը, երաժշտությունը ասում են Աստծու հետ խոսելու լեզու է։ Ես մի քանի անգամ փորձել եմ, ստացվել է։ Հայ ժողովրդի հոգին, մշակույթը, հայի ինքնագիտակցությունը, մեր ոսկե դարի ժառանգությունը, որին մենք պետք է արժանանանք, շենացնենք և փոխանցենք մեր գալիքին։ Սա ինձ ոգևորում է, իմաստավորում է իմ կյանքը։ Ցերեկույթի ընթացքում Դանիել երաժիշտը նվերներ հանձնեց համայնքի ղեկավար Գևորգ Փարսյանին և Մարսպետ Հունան Պողոսյանին։ Կարծում եմ, որքան էլ մարդ անկախ զբաղեցրած դիրքից, որքան էլ հագեցված առօրյայով ապրի, որքան էլ փորձի ինքնակրթվել, միշտ ներքուս տունի մի բաց, մշակույթային բացը։ Այսօր այդ բացը որոշակի իմաստով մենք լրացրեցինք, շնորհակալ ենք դրա համար ձեզ, շնորհակալ ենք, որ վերադարձել եք հայրենիք, չեմ կարծում, որ պետք է ավելորդ շռայլ բաներ ասենք, որտեղ անկեղծ սիրով ենք ձեզ սիրում, բոլորս։ Ոչ միայն երաժիշտը նվիրեց, այլև իրեն նվիրեցին։ Գեղանկարիչ Հրանտ Դանելյանը դիմանկար հանձնեց։ Երաժշտական բան կա այդ նկարի մեջ, ինչ-որ և շարժում կա, կենթանություն կա։ Ես ձգտել եմ այդ որոշ բաներ ցույց տալ, հատվածներ, որ բնութագրում է իրեն, ազնվությունը։ Հավելենք, որ Դանիել երաժիշտի մշակումները կատարում են երգչուհի Հասմիկ Պապյանը, Մոսկվայի հայկական կոմերային երգչախումբը, բացի այդ, հեղինակ է 400-ից ավելի երաժշտագիտական հոդվածների, պարգևա տրվել է մշակույթի նախարարության ոսկե մեդալով։ Աշոտ Խաչատրյանը ներկայացնում է այս խորագիր ներկրում Կապանի արվեստի պետական քոլեջում կազմակերպված դասական երաժշտության համերգը։ Կապանցի երաժիշտների մատուցմամբ հնչեցին համաշխարհային երաժշտության դասականների երգեր։ Նարե Խաչատրյանն է պատմում։ Երաժշտությունն է, որ մեզ կարող է մղել դեպի ներդաշնակ աշխարհ, սեր, խաղաղություն և ինքնաճանաչում։
ջութակ, դաշնամուր, թավջութակ, կլարնետ, ակորդեոն, վոկալ։ Դասական երաժշտությունը հունիսի 3-ին հնչեց Վահագն Ստամբոլցյանի անվան երգեհոնային դահլիճում։ Կապանի արվեստի պետական քոլեջի փոխտնօրեն Աշոտ Խաչատրյանի խոսքով համերգի նպատակն էր ներկայացնել այն երաժիշտ կատարողներին, ովքեր լինելով արմատներով սյունեցի, հաջողությունների են հասել հանրապետությունում և նրա սահմաններից դուրս, բայց կապանցի հանդիսատեսին մնացել են անծանոթ։ Յուրաքանչյուր համերգ ևս մեկ անգամ ապացուցում է, որ Կապանում կա պոտենցիալ հանդիսատես, դասական երաժշտություն ունկնդրող հանդիսատես, որը ի դեպ ասեմ, որ շատ բծախնդիր է, ավելին քան մայրաքաղաքի հանդիսատեսը, և դա միայն ես չեմ ասում, այլ հենց այն երաժիշտ կատարողները, ովքեր հաճախակի հանդես են գալիս Կապանյան բեմահարթակ։ Թավջութակահարը վստահ է, դասական երաժշտությունը Կապանում կա ու կլինի։ Հանդիսատեսների մեջ երիտասարդների թիվը փոքր չէ, և դա ուրախացնում է, որովհետև իրոք սերնդափոխության խնդիր կա, և կա հանդիսատես, որ նույնիսկ ինձ համար անակնկալ է, ինձ համար անծանոթ հանդիսատես, որոնց ես չեմ ճանաչում, բայց հաճախակի նրանց ներկայությունը նոր լիցքեր, նոր էմոցիաներ, էներգիա է հաղորդում հետագայում ավելին անելու նոր մտահոգացումների և նոր ստեղծագործական վերելքների համար։ Երգիչ Նարեկ Ադամյանը սովորում է Երևանի պետական կոնսերվատորիայում, չնայած իր մեջ ուշ է բացահայտել սերը դեպի դասականը, այնուամենայնիվ երաժշտությունը այսուհետ նրա համար սկսվում է դասականից։ Իմ արվեստի ես ցույց եմ տալիս նախ ինքս ինձ, այդ մարտահրավերա ինքս ինձ ամենաառաջինը, ես որ դուրս եմ գալիս բեմ։ Երկրորդը շատ լավ կլինի, որ փոքրերը, թեկուզ իմ տարիքայինները կամ նոր սերունդը լսելուց, ոնց ես չեմ լսել իմ տարիքում նման երաժշտություն, այսինքն չլսելու պատճառով շատ ուշայի մոտ ձևավորվե այդ դասականը։ Ես կուզենայի, որ նոր սերունդը լսեր ու իրա մոտ ձևավորվեր այդ դասական երգեցողությունը, ինչու՞ չէ, գեղանկարչությունը, թատրոնը, կամ դա պետքա մատուցես, եթե մարդիկ չտեսան, ոչ մեկ չի փորձի։ Սյունիքի մարզպետարանի կրթության, մշակույթի, սպորտի վարչության պետ Մերի Գանդալյանի խոսքով տպավորությունը մեծ է, ամեն ինչից զատ դասական երաժշտությունը ուսուցողական և դաստիարակչական մեծ նշանակություն ունի։ Կամաց-կամաց և մյուս կողմից էլ, եթե հաճախակի են կազմակերպում, արդեն իսկ հնարավորություն է ստեղծվում նախ լսելու, երկրորդը սիրելու, այսինքն պետք է զգալ, պետք է մասնակից լինել, որ կարողանան սիրել, եթե չլինի, բնականաբար չի լինի նաև այդ սերը, այսօր եթե կա, ինձ հետ եթե հաճախի իմ երեխան կամ մյուսի հետ հաճախի իր երեխան, կամաց-կամաց այդ սերը նորից կարթնանա։ Կազմակերպիչների խոսքով դասական երաժշտությունը Կապանում ավանդույթներ ունի, հանդիսատեսները գալիս են, գնահատում են, հար եղած դեպքում նաև քննադատում։ Դաշնակահար Շուշանիկ Գևորքյանը այս անգամ հանդիսատեսի դերում է, շատ ուրախ է, որ բեմում տեսնում է երաժիշտների, ովքեր Սյունիքից են և իրեն ծանոթ։ Նման միջոցառումներ Կապանում իրոք պետք է շատ լինեն, որովհետև ներկա սերունդն էլ նա հետաքրքրված է, այնպես չէ, որ հեռու է դրանից, այն կամ միայն ռաբիզը կարող է լսել, ոչ, ուղղակի սա նման միջոցառումներ պետք է կրկնվեն Կապանում, և կարծում եմ, կան այդպիսի մարդիկ, որ պրոպագանդում են ու կստացվի։ Մեծ բավականություն ստացանք այս համերգից։ Ոչ, ես միշտ մասնակցում եմ դասական համերգի, երբ որ Երևանից ժամանում են, անպայման գալիս ու ներկայանում են, անգամ ձմռանը, երբ որ կազմակերպվում է 4-րդ հարկի փոքր դահլիճում։ Համերգում հնչեցին արևմտա եվրոպացի, հայ և ժամանակակից կոմպոզիտորների երգեր։ Հունիսի 8-ին Դիլիջանում տեղի ունեցավ մտքերի հայկական գագաթնաժողովի բացման հանդիսավոր արարողությունը։ Բացման խոսքում ողջունելով ներկաներին, Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը մասնավորապես նշել է, որ իր համար մեծ պատիվ է բացել մտքերի գագաթնաժողովը Հայաստանում, քանի որ այն վերջին 20-30 տարվա մեծագույն նվաճումն է։ Մարզային ու հանրապետական լրահոսից առանձնացվածը տեսաշարով։ Իրանում գրանցված երկրաշարժը զգացվել է նաև Սյունիքի մարզի Ագարակ քաղաքում, Ալվանք և Շվանիձոր գյուղերում, 2-3 բալ ուժգնությամբ։ Տեղ համայնքում բացվեց նորակառույց անասնաբուժական կետը, որը կառուցվել և կահավորվել է Շվեյցարիայի զարգացման և համագործակցության գործակալության և տեղի համայնքապետարանի համատեղ ջանքերով։
Հունիսի 7-ին Սիսիանում մեկնարկեց Հանրապետության տոնին նվիրված ֆուտբոլի մրցաշարը, որը կազմակերպվել է Սիսիանի համայնքապետարանի նախաձեռնությամբ։ Էմա Ասյանի անվան Սիսիանի երաժշտական դպրոցի տարեվերջյան հաշվետու համերգը կազմակերպվեց քաղաքային մշակույթի կենտրոնում։ Աբովյանում գիշերը հրկիզել են քաղաքապետի թեկնածուի նախընտրական շտաբի պետի բնակարանն ու մեքենան, կա վիրավոր։ Չեմ մասնակցելու այս գործով դատական գործընթացին, հայտնում եմ անվստահությունս, Դավիթ Սանասարյան։ Վերաքննիչ դատարանը Քոչարյանին կալանքից ազատելու և գործը սահմանադրական դատարան ուղարկելու դեմ բողոքները կքննի հունիսի 12-ին։ 2019 թվականի առաջին եռամսյակում Հայաստանի Հանրապետությունում միջազգային զբոսաշրջությունն աճել է 5.2%-ով։ Հայաստանի Հանրապետությունը ժամանել 364489 զբոսաշրջիկ, 41.8%-ով աճել է նաև ներքին զբոսաշրջությունը։ Միջազգային նորություններ. Իսրայելական ընկերությունը համալրել է իր անօթաչու թռչող սարքերի շարքը։ Այն առաջին անգամ կցուցադրվի հունիսի 17-ից 23-ը Փարիզում կայանալիք ավիացուցահանդեսի ընթացքում։ Միջազգային այլ լուրեր տեսաշարով։ Եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Թուրքիան չկարողանան համաձայնության հասնել F-35-ի շուրջ, բոլոր թուրք օթաչուները պետք է լքեն երկիրը։ Ադրբեջանը կարող է հեռացվել Եվրոպայի խորհրդից դատավճիռը խախտելու համար, Հարութ Սասունյան։ Ռուսաստանը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները միմյանց մեղադրում են արևելաչինական ծովում տեղի ունեցած միջադեպի համար։ Թերեզա Մեյը պաշտոնապես վայր է դրել Մեծ Բրիտանիայի պահպանողական կուսակցության ղեկավարի լիազորությունները։ Մարզական նորություններ. Ծանրամարտի Հայաստանի երիտասարդական թիմի անդամ Վարազդատ Լալայանը դարձավ աշխարհի չեմպիոն։ Ֆիջիում ընթացող աշխարհի երիտասարդական առաջնության վերջին օրը պայքարի մեջ մտան 109 կիլոգրամ քաշային կարգի մարզիկները։ Հայաստանի ներկայացուցիչ Վարազդատ Լալայանը պոկեց 192 կիլոգրամ և հրեց 227 կիլոգրամ։ Երկամարտի 419 կիլոգրամ արդյունքով այդ ծանրորդը դարձավ աշխարհի երիտասարդական առաջնության ոսկե մեդալակիր։ Մարզական այլ նորություններ տեսաշարով։ Գրոսմայստեր Սամվել Տեր-Սահակյանը Հնդկաստանի միջազգային մրցաշարում կիսել է առաջինից երրորդ տեղերը։ Եվրո 2020-ի ընտրական փուլի F խմբում Իսպանիայի հավաքականը հյուրընկալվեց Ֆարերյան կղզիներին և հաղթեց 4-1 հաշվով։ Լոնդոնի Արսենալից հեռացել են 7 ֆուտբոլիստներ պայմանագրի ժամկետի լրանալու պատճառով։ Եվ վերջում առաջիկա օրերի եղանակի կանխատեսումների մասին։ Հունիսի 9-ից 13-ը շրջաների զգալի մասում կեսօրից հետո սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Առանձին վայրերում հնարավոր է նաև կալկուտ, քամին հարավարևելյան կլինի 3-8 մետր վարկյան արագություն կունենա։ Ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուրջ գնացում մինչև 20-25 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը հունիսի 9-ին կնվազի 2-ից 3 աստիճանով։ Եղանակի նստարածաշրջանների ջերմային ռեժիմին ծանոթացեք թողարկման անմիջապես ավարտին։ Զանգեզուր հեռուստաընկերության եթերում շաբաթվա ամփոփիչ լուրերի թողարկումն էր, հաջողություն։